که میگی شعره حکوم از خبر این تنی زهره تلس در تلس او در یه رازیز مچ دوه روچه Հասկացա, էս իմ սենյակնա ինչ է կանում ստեղ։ Չեմ հասկանում ձեզ է, չէ, էս ինչ է կան տեղավորվել ստեղ, դուրս ար շուտ արա։ Միրո պետիկին երեխեքը կվախենան, մի գոռացուք։ Ինչ անեմ, վախենում են, վախենան, դուրս եկեք, ինչ եք տեղավորվել, շուշու Դրսում կարող ենք խոսենք։ Ինչ խոսենք։ Ես կո այդ խոսելու չունեմ։ Տիկին, խնդրում եմ, մի գոռացեք երեխեքի ներկայությամբ։ Եկեք դրսում խոսենք։ Լավ, դուրս գանք։ Երեխեքի դիմաց։ Հավաքեք ձեզ։ Նվա, ես մեկալ տեսնեմ ինչ ասում, դեր խոսա լսումը։ Ես հիմա ձեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ինչ պիտի բացատրես, մենք ու թոքով ես երկու սենյակում հազիվ ենք ապրում, դու որ տեղից հայտնվեցիր։ Մենք գիշերն ենք եկել։ Գիշերը ստեղ մարդ չկար։ Հերախոսը տասեմ, հակից շորերն ասեմ, թե հանրակացյանի ես սենյակն ասեմ, գնա հավաքվի, շուտ արա գնա ստեղից։ Ես ձեզ հասկանում եմ, ուղղակի մենք, ես ու երեխեքը, մենք ապրելու տեղ չունենք։ Ինձ հետաքրքիր չի, հավաքվի գնա ստեղից, շուտ արա աղջիկ ջան։ Եվա ջան, լավ ես։ Լավ եմ։ Նա ազիս չէ, դե կեր, կեր, հացիքը կեր։ Չես ուշանում բալես։ Չեմ ուշանում, մամ։ Դու հաստատ ուշանում ես։ Վիգենին եմ սպասում։ Վիգենին։ Ինչքան հիշում եմ, վերջերս դու էիր վարում մեքենան։ Բայց եթե մի քիչ գլուխս խառնա, լարված եմ, չեմ կարում, չեմ ուզում ղեկին նստեմ։ Վիգենը ինձ պետք է, գիտես ես մեքենա չեմ վարում։ Լավ, ուրեմն ես կգնամ մի քիչ հետո։ Եվա դու ուշանում ես արդեն։ Մամ։ Գնա եղբորդ արթնացրու։ Գնա։ Ես քո փոխարեն լույսը չբացված ամեն օր կգնայի ընկերություն, կփորձեի գործերով զբաղվել, կփորձեի լավ հարաբերություններ ստեղծել բոլորի հետ, մանավանդ որ քեզ առանձնապես չեն սիրում, կփորձեի հասկանալ, որտեղ կարողա լինել այդ պապկան, քաջ գիտակցելով, որ ամեն ինչ դրանից է կախված։ Ես դրա մասին մտածում եմ։ Մտածելը քիչ է։ Լավ, հասկացա։
Մենք երբենք տեղափոխվելու մեր տուն։ Ինչպես տեսնում եմ, դու չես շտապում։ Չնայած որոշ փոփոխություններ եմ ուզում անել, բայց դա մեզ չի խանգարի։ Չեմ հասկանում, ինչ ես սպասում։ Ես ուզում եմ արդեն տեղափոխվել։ Բայց ինչի համար։ Սպասելու իմաստը չեմ հասկանում։ Մենք հենց այսօր էլ կարող ենք տեղափոխվել։ Բայց մեր տունը վատ տուն չի։ Բայց այն տունը ավելի լավն է ու ավելի մեծ է։ Դու գիտես, որ ես միշտ ուզել եմ տեղափոխվել։ Բայց դու եղբորդ կողքից չէիր ուզում գնալ։ Իսկ հիմա այդ հնարավորությունը կա, ես չեմ հասկանում, ինչի ես սպասում։ Ես չեմ կարող այդ տանը ապրել։ Ինչի՞։ Չեմ կարող, դու շատ լավ գիտես ինչի։ Այ, խիղճը դարտնացավ թե։ Ես ասում եմ, ես չեմ կարող, ես չեմ պատկերացնում, որ ես մտնեմ այդ տուն, որ հանկարծ մտնեմ այս սենյակ, որտեղ աղբերս է։ Մի խոսքով ես չեմ, վերջ չեմ ուզում խոսեմ։ Մամ, Գևորը տանը չի։ Ո՞նց է տանը չի։ Տանը չի, մամ։ Լավ, ես կզանգեմ Գևորքին։ Ավելի քիչ էմոցիա ու ավելի շատ վճռականություն։ Ամբողջ կյանքում երազել ես փող ունենալ ու հիմա այդ հնարավորությունը ունես, բայց ոչինչ չես անում։ Իսկ եթե ամեն դեպքում էմոցիաներդ ավելի ուժեղ գտնվեն, մենք կվաճառենք տունը, և մեր տունը, և մյուս տունը, ու կտեղափոխվենք։ Բայց ես երկար սպասել չեմ կարող, ինձ փոփոխություն է պետք, ես ձանձրանում եմ։ Լավ, գնամ զանգեմ Գևորգին։ Ես երկար բարակխոսելու ցանկություն չունեմ, դուրս արի ստեղից։ Բարի լույս, ես ինչ եմ եղել։ Ինչ բարի լույս, սրա ո՞րն է բարի։ Ռոզա ձենդ գլուխը դմի գցի, ինչ է եղել։ Ինչ ես բերես սրանց ստեղ, հա։ Սարա ջան, դու ներս գնա։ Ո՞նց թե ներս գնա։ Ներս գնա։ Ո՞նց թե ներս գնա։ Ռոզա, գնանք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ինչ պիտի բացատրես։ Ես ստեղից ոչ մի քայլ չեմ անի։ Ռոզա, ասում եմ գնանք, երեխաները դու ոչ մի բան չլսեն, գնանք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Լսի, ես երկու տղա ունեմ, երկու հարս ունեմ, մեկն էլ երկու ամսից կազատվի, օրոցո միջանցքում չեմ դնելու։ Ռոզա, դու երկու սենյակ ունես, չէ։ Ես էլ եմ ուզում։ Լսի, քեզ ոչ մեկը սենյակ չի խոստացել, քեզանից բաներ մի հորինել։ Ես իմ սենյակն ա։ Ասում եմ քեզ ոչ մեկը սենյակ չի խոստացել, քեզանից բաներ մի հորինի։ Քնայց երեխան։ Սար, մենք ստեղ ենք ապրելու։ Հա, լիլ, որոշ ժամանակ։ Բա ինչի ենք այստեղ ապրելու։ Դե որովհետև Լիլիթ, մենք տեղափոխվելու ենք։ Ուղղակի հիմա պետք է որ ստեղ ապրենք։ Լավ, հիմա չենք տխրում, տներն ենք հավաքում, կարքի ենք վերում, ինձ թվում է վատ չի լինի, չէ։ Ես քեզ կօգնեմ։ Ապրես։ Լիլ, վազի պայուսակի մեջ կաթ եմ դրել, կբերես երեկ եմ դրել։ Կարևորը որ դրսում չմնացինք։ Ես չպետք է անընդհատ էս պատերից նեղվեմ։ Հիմա իմ մասին մտածելու ժամանակը չի։ Երեխեքի տրամադրությունը ինձանից է կախված։ Չեմ ուզում մտածեմ, որ նեղված եմ։ Ապրես իմ աղջիկ։ Բայց կարողա թթված լինի այս կաթը։ Լավ կլիներ եռացնենք։ Ես գնամ եռացնեմ գամ, հա։ Այստեղ բանը
Սարա ջան, ամեն ինչ նորմալ է։ Հա, նորմալ։ Ո՞նց է գերեթեք ջան։ Սարա ջան, ձեզ էլ չեն անհանգստացնի։ Շնորհակալ եմ, բայց մենք այս սենյակը… Այս Սարա ջան, նրան ոչ մեկը սենյակ չի խոստացել, օդի մեջ խոսում են, ուշադրություն մի դարձրու, ու ընդհանրապես ոչ մեկին ուշադրություն մի դարձրու։ Այդ ինչ է, պլիտան չի աշխատում։ Դուր տեսնեմ, դուր, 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 ես կտանեմ ներքև, ինձ մոտ կսարկեմ, Եվա, հա, Սարա ջան, ես տուն եմ գնում, երեկոյան էլի հետ կգամ, մի 15 րոպեից հետո երեխուն ուղարկի, թողա պլիտան տանեմ, ես արա կսարկեմ։ Լավ, շնորհակալություն։ Եվա, Սարա ջան։ Սարա, մոռացել ես, քեզ զանգում էին։ Ոչ, ճիշտ եմ մոռացել։ Բարև ձեզ։ Ո՞նց ես։ Լավ եմ, լավ եմ, դուք։ Դասի չես, չեմ խանգարում։ Չէ, տանն եմ։ Պիտի հանդիպենք, գամ քո ետևից։ Չէ, չէ, ես ինքս կգամ, ասեք ուր պետք ագամ, կգամ։ Դե միտեղ հանդիպենք, սուրճ խմենք ու խոսենք։ Ինչպես կուզեք, կգամ, իսկ կարողա վատ նորություն ունեք ինձ համար։ Չէ, վատ նորություն չի, բայց պիտի խոսենք։ Լավ, կգամ։ Դուք ինչ եք անում այստեղ։ Մենք այստեղ ենք ապրում։ Սուտ եք ասում։ Դուք ո՞նց կարող եք այստեղ ապրել։ Այստեղ ոչ ոք ինձ չի բարևում, իսկ դուք բարևում եք։ Դուք հաստատ այստեղ չեք ապրում։ Լավ, կներեք, մենք պետք է գնանք։ Վախեցա։ Ումից։ Այդ պապիկից։ Ինչի համար։ Չգիտեմ, վախենալու էր։ Այո, ոչ մի վախենալու բան չկա, արի գնացինք։ Չեմ հասկանում, ինչ ես անում 3 ժամ։ Բան եմ ման գալիս։ Ինչ։ Պիտի բացվի սեյֆը։ Ինձ համար կարևոր փաստաթղթեր են պետք հետագա գործարքները կատարելու համար։ Ու ես վստահ եմ, որ այդ թուղթը սեյֆում է։ Բայց դու բացել ես սեյֆը։ Նելի, ես էլ դու էլ։ Գիտենք, չէ՞, որ բացի այդ սեյֆից ուրիշ սեյֆ էլ կա, չէ՞։ Կա, իհարկե կա։ Ու ես համոզված եմ, որ իմ փնտրած փաստաթղթը հենց այդ սեյֆում է։ Չեմ հասկանում, ինչ թղթեր են քեզ պետք։ Նելի, կարմիր թղթապանակը։ Կարմիր։ Հա, այդ ինչի զարմացար որ։ Ես գիտեմ, որ Աշոտը կարմիր թղթապանակում էր պահում բոլոր կարևոր փաստաթղթերը։ Չէ, չեմ զարմանում, չեմ զարմանում, ուղակի հարցրեցի։ Նելի, ու եթե ես հանկարծ այդ թուղթը չգտնեմ… Նելի, ինձ համար փորձի հիշել, թե որտեղ է կարմիր թղթապանակը, կամ որտեղ ես տեսել, Նելի… Տիկին Ելիզավետան ազանգում։ Հիշի։ Համար։
ոնց հաս առանգև։ Նորման։ Ուզում եմ գնամ մոտը, բայց չգիտեմ գնամ, թե կուզենամ մենակ մնալ։ Ինչ թվում է, չգիտեմ, պետք է ես հիմա իր կողքին լինեմ։ Եվ հասկանում եմ, որ բոլորիդ համար էլ հիմա շատ դժվար է, բայց երևի ամեն դեպքում կգնամ, կտեսնեմ Սառան։ Կամ գոնե կզանգեմ, չգիտեմ։ Արագիր ջան, ամբողջ գիշեր զանգել եմ քեզ։ Չեմ տեսա զանգելդ, Կարեն ջան։ Հետո էլ եկա ձեր տուն։ Ահա։ Հա, դե դու տանը չէիր, մամատ էր տանը։ Հետո գնացի Սառայից տուն, բայց այնտեղ էլ մարդ չկար։ Գև, մամատ ասաց, որ Սառայից տեղափոխվել են։ Ուր են գնացել։ Հա, տեղափոխվել են, Կարեն ջան, բայց ես էլ կոնկրետ տեղը չգիտեմ։ Այսինքն, բեր դուրս գամ, կարևոր զանգ ունեմ, էլի պետքա զանգեմ։ Հա։ Երեխեք, կգամ տուն, նոր կմաքրենք էստեղ, լավ։ Արամ, խնդրում եմ, դուրս չգաք տնից, ձեզ խելոք կպահեք։ Դու հանգիստ տեղի, Սառան, մենք մի բանով կսպահվենք։ Լավ, հեռախոսոտ մոտը տա, չէ, Արամ։ Հա։ Դե, զանգերիդ կպատասխանես, որ շատ չանհանգստանամ, լավ։ Արամ, սա դրեք թող լիցքավորվի։ Արամս, խնդրում եմ, հա, վանչանեք, երեխեմ, որ արդնանը հանկարծ չթողեք շատ լացի, հարևաններին կանհանգստացնի, ու դուք էլ դուրս չգաք հանգստանից, խնդրում եմ, ու ձեզ խելոք կպահեք, լավ, հա? Սարին, սիրուն ես։ Վայ ջան, Լիլուշ, քեզ ինչ բերեմ հետս։ Նարինչ։ Այդպես էլ գիտեի, Արամս, քեզ ինչ բերեմ։ Ոչինչ։ Այդպես էլ գիտեի, ես երեխա չեմ, տեն մեզ արդեն անգիր եմ արել բարերդ, դե գնացի, ձեզ խելոք կպահեք, լավ, դուրս չգաք հանկարծ, գնացի։ Արբերակ չունեի։ Հասկանում եմ։ Բարի ձեզ։ Համեց եք նստեք։ Ինչ եք ցանկանում։ Երեխաների համար հյութ բերեք, հա, խնդրում եմ։ Եղավ։ Իրենք մեզ չեն խանգարի։ Նստենք։ Ներեք ինձ, ձեզ այդքան սպասեցրեցի ու եկա մի ամբողջ դասարանով։ Ոնց է զգում քեզ։ Իրավունք չունեմ վատ զգալու։ Երեխաները իմ կարիք ունեն, պետք է խնամեմ նրանց։ Իսկ դասերդ։ Չգիտեմ։ Չկա որևէ մեկը, որ օգնի քեզ, ասենք հարազատներից կամ ընկերոյի։
երեք երեխաների մասին հոգ տանելը հեշտ չի։ Ով կթողնի իր բոլոր գործերը գա նստի երեխեքի կողքին։ Ոչ մեկ։ Զարմանում եմ, որ քո տարիքի աղջիկը։ Ես հիմա տարիք չունեմ։ Ես նրանց միակ հարազատն եմ ու ժամանակն է, որ մեծանամ։ Ես երբեք առիթ ու կարիք չեմ ունեցել մեծ լինելու կամ հոգսերի մասին մտածելու։ Իսկ հիմա ունեմ։ Պայմանները ու ստացված իրավիճակը ինձ շատ փոխեցին։ Դեռ դժվար է։ Դեռ մինչև վերջ չեմ հարմարվել նոր կյանքին։ Ես միայն մի բան գիտեմ։ Ես պետք եմ երեխաներին։ Ինձ համար դժվար է, վիշտը մի կողմից, հոգսը մյուս, բայց երեխեքի համար ավելի դժվար է, իրանք փոքր են, փոքր են ու անօգնական։ Հասկանում եմ։ Իսկ իմ գործից նորություն կա։ Դեռ ոչ։ Իսկ ինձ թվաց, որ… Չէ, ես ուղղակի ուզում էի համոզվել, թե ինչպես ես, բայց նաև մտածել եմ հորեղ բորդ ասացի մասին, դե այն մասին, որ տունը ձերը չէ, անհանգստացը։ Անկեղծ ասաց, ես անընդհատ մտածում եմ ու զարմանում եմ, որ այսքան անհանգստանում եք մեր համար։ Ես քեզ արդեն ասել եմ, որ ես իմ պատճառներ ունեմ դրա համար։ Ինչ պատճառներ։ Ես… Դուք նման չեք պետության կողմից տրամադրված փաստաբանի։ Իսկ ինչ է, նրանք հատուկ տեսք են ունենում։ Դե… Չէ, համենայն դեպս ձեզ նման չեն լինում։ Ես ուրիշ պաշտոն էի զբաղեցնում, դատախազի։ Իսկ հիմա պաշտպանում եք խեղճ աղջիկներին, ովքեր մնացել են մենակ։ Չէ, փորձում եմ օգնել, ինչով որ կարողանում եմ։ Ես ձեզ ամեն ինչի համար շնորհակալ եմ, բայց չեմ ուզում շատ նեղություն տալ։ Դուք արդեն շատ բան եք արել մեզ համար։ Ինչ եմ արել։ Հանել եք ինձ մեկ ու սարանից, Դավիթին տուն եք բերել, ուրիշ ինչ պետք հանեիք։ Իմ հարազատները նույնիսկ դրա կեսը չարեցին և անծանոթ մի մարդ… Հորեղ փորդ նկատի ունես։ Ոչ միայն։ Պարզ է։ Սարա, ես հետաքրքրվեցի քո ասածների մասին։ Ամեն ինչ այնպես է, ինչպես ասել է հորեղ փայրդ։ Ամեն ինչ իր անունով է։ Եվ փաստաթղթեր կան։ Տունը, ընկերությունը, անշարժ գույքը, ամեն ինչ իր անունով է։ Բայց այստեղ ինչ-որ մի բան այնպես չի, հաստատ այնպես չի։ Ես հասկանում եմ, որ հայրդ գուցե ուներ իր պատճառները այդպիսի քայլի դիմելու համար, բայց նա այն մարդը չէր, որ չապահովագրեր իրեն հնարավոր վտանգներից։ Աշոտը խելացի էր և ամեն ինչ իր եղբոր անունով չէր անի, եթե նույնիսկ խոսքը գնում է իր հարազատ եղբոր մասին։ Նա կապահովագրեր իրեն էլ ձեզ էլ։ Դուք ճանաչում եք հորս։ Ես… Դուք ենպես եք խոսում, որ կարծես ճանաչում եք հորս։ Հայրդ, ես շատ եմ լսել նրա մասին, նա բավականին լավ անում ուներ, բայց հայրդ, ես էլ եմ ասում, նա առանց մտածելուք հայր չեր անի և չեր վտանգի իր ընտանիքը։ Ինքները տեք ասում, որ այդ փաստաթուղթը կա։ Հա, բայց ստեղ ուրիշ մի բան էլ կա, որի մասին մենք չգիտենք։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչու են իրենք այդպես արագ մի անգամից քեզ հայտնել դրա մասին։ Որ ազատ եմ իրենց տունը։ Այսինքն,
Այսինքն մենք արդեն մեր տանը չենք ապրում։ Իսկ որտեղ եք ապրում։ Եկեք ուրիշ բանի մասին խոսենք, հա։ Ես ուզում եմ իմանալ, երբ է դատը, ինձ ինչ է սպասվում։ Էլի եմ ասում, ես մենակ չեմ, ես երեխաներին պետք է խնամեմ, ուզում եմ իմանամ ինչ է ինձ սպասվում։ Խնդրում եմ, ասեք, հա։ Նախ հարցիս պատասխանիր, որտեղ եք ապրում։ Սառա, հասկացիր, ես պետք է իմանամ, դու դեռ իմ պաշտպանյանն ես և ես պարտավոր եմ իմանալ, որտեղ եք ապրում։ Ծանոթ մեկը մեզ մի սենյակ է տվել։ Որտեղ։ Հանրակացարանում։ Ինչ։ Երեք երեկոյան մենք տեղափոխվել ենք, որովհետև որ եղբայրս պետք է իր տուն տեղափոխվեր։ Դուք մի անհանգստացեք, մենք տանիք ունենք մեր գլխին։ Եկեք մեր գործի մասին խոսենք։ Ես կարող եմ իմ տունը առաջարկել։ Ոչ, ոչ, պարոն Մարգարյան, պետք չի։ Արշակ։ Արշակ, մենք արդեն տեղավորվել ենք։ Իսկ պայմանները լավ են, այսինքն ոնց կարող են լավ լինել։ Չեմ դժգոհում։ Պարոն Մարգարյան, խնդրում եմ, եկեք իմ գործի մասին խոսենք, հա։ Դա ինձ ամենից շատ նա անհանգստացնում։ Նել, բարի օր։ Բարև, ոնց ես։ Լավ եմ։ Ես ինձ ծրարը մնացել եմ մոտս։ Ինչա։ Այն օրը վթարի օրը հիշում ես, որ այսի շեֆին պետք է փոխանցի, ու ասել են, որ ինձ անձամբ են տամ։ Հա, հիշեցի։ Դենց էլ մոտս է մնացել։ Լավ, դուր ես կնայեմ։ Ես հաստատ Գագիկին կհետաքրքրի։ Ահա։ Բան չկա։ Դու ավել լավը գնա Լիզայի հետ խոսի։ Ես տուն կհասցնեմ։ Շնորհակալ եմ։ Փոքրիկին ամուր պահեք։ Ես այդպես էլ չհասկացա, Դավիթին ոնց կարողացաք դուրս բերել մանկատնից։ Ցանկացած դեպքում երեխային ձեզ չէին տա, եթե անգամ որոշումը փոխեին, ինձ կամ հորեղբորս կկանչեին։ Հիմա կարևորը, որ Դավիթը քեզ հետ է, չէ՞։ Իհարկե։ Բայց զարմանում եմ, ոնց էր հնարավոր տենց բան։ Հիմա ձեր նոր տան հասցենք, ասես։ Հասցեն չեմ կարողը, բայց կարող եմ բացատրել տեղը։ Թեկուզ եղ այդպես։ Տարօրինակ մարդ եք։ Կձվացնեմ, որ չլսեցի։ Երեխեքը լավ քնեցին։ Ես կօգնեմ կբարձրացնես վերև։ Չէ, ես Լիլիթին կարթնացնեմ, կբարձրացնեմ։ Ինչի՞։
Արդեն ասացի։ Ինչի՞ չես ուզում, որ բարձրանավերի։ Որովհետև սարսափելի պայմաններում եք, չէ՞ ապրում երևի։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Խնդրում եմ, իմացեք, երբ է իմ հանդիպումը քննիչի հետ, հա, եւ ինձ նախորոք ասեք, որ իմանամ երեխեքին ու մոտ թողնեմ։ Լավ, եղավ։ Պետք է նրանց հանել ստեղից, բայց ոնց, ոնց կարող էրի Աշոտը նման բան թույլ տալ, վաղ թե ուշ երեխաների հետևից էլ կգան, ես պետք է փորձեմ այդ հարցն էլ լուծել։ Արի, արի մնա քուրիկի մոտ, հա, լիլ, ոյ, երեխուն նայի, հա, խաղացրու, ոյ, Արամ, այստեղ պիտի մաքրենք ու կարգի բերենք, ես գնամ խանութ ու գամ, հա արակ, չեմ ուշանա, համել ուտելու բան կառնեմ, վստահեմ, որ արդեն քաղցած եք, լիլ, մենակ ձեզանից մի բան եմ խնդրում, ձեզ խելոք կպահեք, դուրս չգաք, ես շատ արագ եմ գալու, լա, դյոն, դուրս չգաք հանկարծ, լավ, համել հեսա շուտ գալու եմ. Սար, զգուշ կլինես, հա։ Ես ուզում եմ, որ դուք զգուշ լինեք։ Սար, ավել լավա դու մնա երեխեքի մոտ, ես գնամ խանութ։ Ախր այնքան բան կառնելու, այդքանը ոնց ասեմ։ Թղթի վրա գրի։ Ինչի՞, վախենում ես։ Չէ, ինչի՞ց պիտի վախենամ։ Դե երեխեքի հետ մնալուց։ Չէ, չեմ վախենում։ Դե ես գնում եմ, քո հույսով եմ թողնում երեխեքին, չեք էլ նկատի ոնց եմ գնում ու գալիս, լավ։ Սար, սկեն պապիկ, որ պլիտան ցակեց, ինքը չի մնա մեր մոտ։ Չէ, լիլ, ինքը երեկոյան է գալու։ Լիլ, ես քո հետ եմ, ի՞նչ կա վախենալու։ Դե գնացի, շուտ կգամ, խելոք կմնաք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սարա, չէ, չեմ սխալվում։ Չեք սխալվում, ես Սարան եմ։ Ուրեմն ամեն ինչ ճիշտ է։ Սարա Դավթյան։ Հա։ Իսկ երեխաները որտեղ են։ Երազից մեջ դու հեռու չես